Bare vzes bare kamner, yeterum nori zakadik shouna. Esor va teman kana darnan ketens gomi kota anekdotneri. Gnatsin karoch. Asmas model tagen model aghchka et pasagvum en vobshem. Arachi gisher na tes parkum en mikejam 40 rope mekeles gyade farmasno. Aghchi lesi bamez esor vosh mek chi kunelu chem jogum. Але мен ворри зеви чах тага ял. В общем, чигидел вас ни хари, инш асес порцума чи карм ни хари. Ну чи айтарарությունը կարտում որ մի շափաթում ни харում ես էլի. Ара հենց այդում դիմում է բան, այս անեյան դրանց օֆիսը գտնում է, մենեջերն ասում է, в общем, սպասեք, հեսա մարզիչին ասեմ գա։ Ара ես մարզիչը գալիս է մթուն փոցը մտ բալը։ В общем, տանը մա մտ եկամ այդ зал, մեջին զրթուզի բիլասես լցած, в общем. Ասում եմ լսի, ես քո տրեյներն եմ։ Ասում եմ հիմա ես ոբշն փախնում եմ, դու վազում ես հետևիցս։ 3 ժամ քեզի ժամանակ, ասում եմ։ Եթե բռնեցիր, քոնն եմ, ինչ ուզում ես արա։ Եթե չբռնեցիր, ոբշն այսօր պատմունքը վсё, սպասում ենք վաղը։ Արա սա աղջիկը վազում ես գյադեն հետևից թրճկում արա դեսա ոտերի տակ ժեխ ու զիբիլանացա։ Չի կարամ ոբշն սրան բռնի, այդ մի քանի ժամը լրանում ես, ասում եմ ես գնացի ոբշն։ Վաղը կհանդիպենք ժամի 9-ին։ Ես գյադեն ասում եմ ոչինչ, ես կմնամ ստե, ասում արխային էլի։ Ես ուցե հետո մա ոչ, ես գյադեն մնում եմ սաղը դեքամ այդ զալը հավաքում, մաքրում սաղ վեշերը միանի վրա տեղավորումը, որ հլա շատ կեն մեծը լինի, էլի, դատար կլինի, ազատ լինի, կարնա դրան բռնի։ Ոչմ լուսը բացվում առավոտ ժամը 9-ին լրվածա մեկ էլ մտ նեգրա գալի։ Եկքը կլիր անում, գցում դուս ասում լսի, ես քո թազը մարզիչն եմ, ունես 3 ժամ։ Մդուի մա փախնում ես, ես ընկնում եմ քո հետևից, ու որտեղ բռնեցի, քունում եմ ապա։ Ասում ես մի գոմիկ են, ուզ գոմիկ են, ուզում եմ բորի ձևի վատություն արածնի, տեսամ շատ կծու յաուտում։ Արա մեկը ոբշում ես իմուրա գնում ճամփին մոլորվում, արդեն ժոգում եմ ութ ընկնում եմ, անա գալի տենա գոնեմ նա տուն ճարի մնա էլի, լուսասնի առավոտ էլնի, այդա մեկը տենում է հերվում նա լուսա երևում, մոտիկանում տենում է պստի խրճի թա ոբշում, մոտիկանում է դուրը ծեծում է մեկը նա տատիա դուրը բացում, ասում է տատի ջան ոբշում կարամ այսօր մնամ ձեր տուն էլի առավոտ լուսը բացվի ճամփես շարունակեմ, ասում է հա խնդիր չկա, տանում է տուն, սրա նորմալ հացա տալի, ճաշա տալի, ջուրա տալի, ոբշում ամեն ձևի գալիս ես քնելու վախտ, ասում եմ, լսի տղա ջան, ասում եմ, երկու տարբերակ ունես, կամ գնում ես թորանը սենյակը թորանս հետ քնես, կամ էլ պետք է բարձրանաս կրիշը քնես, ասում եմ, այ տատի ջան, գոհ շնորհակալ եմ, ամոթնելա լավ բան, գլնեմ կրիշը կքնեմ, թո թորը հանգիստ քնի էլի ոբշը, ելնում եմ ոբշը կրիշը մի ձև տեղավորվում ախպեր այդ փոշիների մեջ, բան քնում եմ, առավոտ լուսը բացում եմ, ասի հելնում եմ ոբշը Կարիշի ճիշտում եմ ցստեն, մամնա թույն բալարը, մամնա թույն փոց աղբերի մոտ լվացվում է ոբշը։ Նայում եմ մոտիկանում, ասում եմ՝ բարի լույս, կներեք դուք ով եք։ Ասում է՝ ես եմ տատիի թորնուհին եմ։ Ասում է՝ կներեք իսկ դուք ով եք։ Ասում է՝ այ քուր ջան, ես էլ ձեր Կրիշեն Դալբայոբանտերն եմ։ Դու գիտես գոմիկները որտեն նախ ընտրում իրանց հանգիստ անցկացնեն։ Չէ, աղբեր, որտեղ։ Էգեյան ծովում։ Ես նկարը տեսողական խապկանքա, առաջի հայացքից քեզ ինքը սև ու սպիտակ է թվում, բայց ինքը գալուբոյ է։ Ասում ես մարդ ունեցի, մարդ ունը մտնում եմ նթույն օբեկ, ասում է ընձի մարդ ունը կարտոլի ժարի պեր։ Ոբշում ես աֆիցանտը գնում է մանա գալի պայեսները մարդ ունը կարտոլ, մանա գալի չկա տենում է քյավարի կարտոլ, ասում է լավ դի աղբերը մի նույն բանն էլի։ Տանում է կարտոշկա ժարի տանում, բերում դնում է դեմը, ես իմ երկու կտոր ուտում եմ, եկե զանգը սխմում այս աֆիցանտին կանչում եսի գալիս է կոխացրած։ Ասում է տղա ջան, քեզի 1000 տերան ասի, մարտունա կարտոլ բերեն, չես քյավարի կարտոլ բերեն։ Բայց ասում այ հոպա ջան, ախր նույնն է էլի, մի քանի կիլոմետրի տարբերություն է յանը, ի՞նչ ռազմիցա կա։ Ուրեմն լսի գյադա, ճեթաստուն, ամուսնացած ես, ասում հա, ասում եմ մատդ կկոխես կնգատ պուցը, ենյուս մատդ կկոխես կնգատ որը, կխանես, կխամտեսես, ու կզգաս, թե իշքան մոտիկ են իրար, բայց խամերն իշքան տարբեր են։ Մի խոսքով էսքանը, չենք մորանում բաժանորդագրվել ու չենք մորանում սեղմել լայք, հաջողություն, մինչ վաղը։